Լոս Անջելեսում անցկացվող նորաձևության շաբաթը մեկ հարկի տակ է համախմբում Միացյալ Նահանգներում և արտերկրում ապրող դիզայներների, ոճաբանների, հնարավորություն տալով ներկայացնել նրանց հավաքածուներն ու ստեղծագործական նվաճումները։ Արագ զարգացող նորաձևության աշխարհում պետք է շարունակ ներկայանալ նորովի, այսօր պահանջներն ու մոտեցումները այլ են, նկատում են երիտասարդ դիզայներները։ Հայ դիզայներ Վիգեն Տերտերյանը ապրում և ստեղծագործում է Հայաստանում, դասավանդում Թումո կենտրոնում։ Ուրախ է, որ երկրորդ տարին անընդմեջ մասնակցում է Լոս Անջելեսի նորաձևության շաբաթվա միջոցառումներին, ներկայացնում իր հավաքածուն։ Մինչ այս նրա հավաքածուն ներկայացվել է նաև Նյու Յորքի նորաձևության շաբաթվա ընթացքում։ Ես իմ նախնական կրթությունը ստացել եմ ճարտարապետության, իսկ հետո շարունակել նորաձևության բնագավառում։ Նախկինում աշխատել եմ BCBG ընկերության համար որպես դիզայներ։ Այժմ ապրում և ստեղծագործում եմ Հայաստանում, ներկայացնում եմ իմ սեփական հավաքածուն։ Ապագայում ցանկանում եմ իմ նորաձևության կենտրոնը բացել Հայաստանում։ Վիգեն Տերտերյանի հավաքածուն առանձնանում է ինքնատիպ լուծումներով։ Դիզայները ասում է՝ իմ հագուստները շարժվում են, նրանք իրենց մեջ պարունակում են նաև ճարտարապետական լուծումներ։ Ապագայում ցանկանում եմ հագուստների արտադրությամբ զբաղվել Հայաստանում, որտեղից էլ հագուստները կարտահանվեն Միացյալ Նահանգներ և այլ երկրներ։ Իմ հավաքածուն պատրաստված է թանկարժեք կտորներից, այն բարձրորակ է և ինքնատիպ։ Շատ ուրախ եմ, որ Լոս Անջելեսի նորաձևության շաբաթվա ընթացքում ցուցադրվելու է իմ նոր հավաքածուն։ Վերադառնալով Հայաստան, շարունակելու եմ իմ աշխատանքը նոր հավաքածուների ստեղծման ուղղությամբ։ Միացյալ Նահանգներում ծնված և Հայաստանում բնակություն հաստատած դիզայները հենց Made in Armenia պիտակով է ապագայում ցանկանում իր հավաքածուն ներկայացնել աշխարհին։ Լոս Անջելեսի նորաձևության շաբաթը ներկայացնում է մեծանուն և ճանաչում վայելող դիզայներների գործեր, որոնք ապրում են Միացյալ Նահանգներում և այլ երկրներում։ Նորաձևության շաբաթը Լոս Անջելեսում անցկացվում է մարտ և հոկտեմբեր ամիսներին։ Շատ ուրախ ենք, որ այս տարի ներկայացնելու ենք նաև հայ դիզայներ Վիգեն Տերտերյանի նոր հավաքածուն։ Վիգենը շատ տաղանդավոր և բանիմաց դիզայներ է։ Այս տարվա միջոցառումը առանձնահատուկ է, քանի որ նորաձևության շաբաթվա շրջանակներում մենք մեծ միջոցառումներ ենք անցկացնում Լոս Անջելեսի ամենահայտնի վայրերում։ Անհամբերությամբ սպասում ենք տեսնելու Վիգեն Տերտերյանի նոր հավաքածուն։ Նրա հագուստները եզակի են և գեղեցիկ, թանկարժեք և նորաձև զգեստներ, պայուսակ, կոշիկ։ Նորաձևության շաբաթվա միջոցառումների ընթացքում բոլորը ցանկանում են փայլել իրենց արտաքին տեսքով, լինել գեղեցիկ և գրավիչ։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։